Բարի ու խաղաղ առավոտ բոլորի սիրելիներս, այսօր շաբաթ է, մեզ մոտ դեկտեմբերի 18-ն է, առավոտ շուտ է, դեռ այսինքն ժամը 10-ի կողմերն է, երեխեքը արթնացել են, տանն են, կես այսինքն մեր քնքոտը դեռ քնած է, Անգելինան, ու ես պիցա էին ուզում, նայեցի, որ ամեն բան ունենք, բայց ալյուրս քիչ էր, մտածեցի մի քիչ շատ խմոր անեմ, համել կթողնեմ վաղը, հաստատ գիտեմ, որ դե կիրակի է, մեր շաբաթ կամ կիրակի աճարական խաչապուրի օրն է, մենակ իրանց համար կպատրաստեմ մի փոքր, ամենքին փոքր էլի, ու դրա համար ասեցի չավելավա գնամ ալյուր առնեմ, մի փոքր շատ կանեմ խմորը, մի խոսքով այդպես ու հա էլի բան ունեմ առնելու դրա համար կգնամ այս անգամ այս մյուս կողմի խանութ ինքը առաջ կոչվում էր Մերկուր հիմա կոչվում է Բիլա Պլյուս արևա ես ոչ մի բան չեմ տեսնում հուսով եմ դուք տեսնում եք հա կգնամ այնտեղ համել այնտեղ հələ միանգսին չենք եղել երբևէ կտեսնեք դա շատ սիրուն խանութ է շատ լավն է ու ինձ ավելի մոտ է այս մյուս կողմի վրա այսինքն հաճախ եմ առևտուրանում այնտեղ կա փոքրիկ ռուսական բաժին նաև ճիշտ է գները թանկ է չեմ կարող ասել մատչելի է ամեն դեպքում շտապ ինչ որ բան գնելու համար հարմար է օրինակ մտածրած կաթը կամ հնդկաձավարը շատ հարմար է ուրեմն կգնանք այնտեղ ու դե տեսնեմ էլի գիտեք արդեն ինձ որ գնում եմ խանութ տեսնում ես այսինքն երևի բոլոր կանայք են տենց հիշում ես որ այս մի բանն էլ էր պետք էս մի բանն էլ էր պետք ու այդպես ստացվում է առևտուր, բայց ես քանի որ ոչ մի բան չեմ տենում արևը աչքերից, մի հատ գնանք մի փոքր, այ, աչքերս ցաված, հա այդպես, առավոտ շուտ, բացեցի, տեղադրեցի երեկվա վլոգը, մի փոքր, երեկել էր պատրաստ, ուղղակի մտածեցի, որ չէ, արդեն ուշ ժամ է, ավելի լավ է առավոտյան տեղադրեմ, որ քանի որ արդեն գիտեք, արդեն ասել եմ, որ իմ վլոգները սիրում եք սուրճի հետ խմել, սուրճ խմել ու դիտել, դրա համար ասեցի գիշերվա կեսին հաճույքով չեն դիտի կամ էլ սուրճ կխկուզեն, ավելի լավ է անենց տեղադրեմ, որ առավոտյան սուրճին պատրաստ լինի ու հենց այդպես էլ արեցի, առավոտյան սուրճի հետ կարծում եմ, շատերդ առավոտյան սուրճի հետ էլ հենց դիտել եք մի խոսքով մի քանի մեկնաբանություն եմ ընդամենը տեսել, հուսով եմ դուր կգա, կհավանեք, ինչպես միշտ շատ ակտիվ կլինեք հիմա գնանք, մի փոքր անակնկալ Անգելինան ունի, գնանք խանութ գանք, այդ էլ ցույց կտամ, միասին լավ կնկարեմ այդ էլ այսօր տաք է, ինչպես տեսնում եք, չնայած որ աբադոկը դրել եմ ամեն դեպքում, հեսա քամին քշեց ականջներից, բայց այսօր շատ տաք է, նույնիսկ այսպիսի արդեն մի քիչ բարակոտը բան հագա, երկար կուրտկա չհագա, որովհետև ամուսինս ասեց, որ տաք է այսօր, դուրս եկավ, ասեց տաք է այսօր տաք է լինելու, ուրեմն ես հիմա կնկարեմ, այսօր կնկարեմ, մի քանի հետաքրքիր կադրեր տեսնեմ պիցայից, ինչ է, շատ ունենք պիցա նկարած, ասեք հետևս ինչ անհրապույր տեսարան է, Պարիսպի տեսարանը խոնավ, ամեն դեպքում կնկարեմ ու քանի որ վաղն էլ կիրակի է ու իմ կյանքում արդեն 15 տարի կլինի, որ ես Ավստրիայում եմ, առաջին դեպքն է, որ կիրակի օրով պետք է առևտրի կենտրոնները, խանութները բաց լինեն, նախատոնական է դրա համար, պետք է բաց լինեն ու ես էլ երևի թե վաղը երեխեքին կտանեմ խանութ, երեխեքի հետ գնանք, այնտեղ վաղուց չեն եղել ու հիմա արդեն որ բաց է խանութները, տոնական տրամադրություն է, սիրուն է ամեն բան, երեխեքին կտանեմ, համեն մի փոքր կնկարվենք, տեսնեմ, ամեն դեպքում շաբաթ կիրակի օրը կնկարենք ու երկուշաբթի օրը կունենանք արդեն թարմ համով հոտով սիրուն վլոգ, դե ինչ գնացինք խանութ ահա մտանք, այսպիսի տեսք ունի մեր խանութը, այդ Բիլա Պլյուսը խորխիդեոներս ինքը շատ լավ, շատ սիրուն դասավորված խանութ է, ես շատ եմ սիրում ամեն բան կոկիկ, շատ գեղեցիկ դասավորությամբ այսպես, այստեղ կատնամթերքը, չարազեղենը, գները տեսեք, իմ կարծիքով չարազեղենը ամեն տեղ է թանկ, ամեն տեղ էլ իր գինը ունի, դե լավ բանը միշտ էլ լավ գին ունի, այսպես,
Ֆիլադելֆիայի տեսականին է, ինչքան տեսականի ունի Ֆիլադելֆիան։ Դե իհարկե կրեմների համար օգտագործում ենք այս օրիգինալը, որը հենց բնական իր կաթնային համն է։ Այս պատրաստի խմորեղենների բաժինն է, այսպիսի տորթեր են այստեղ լինում, շատ համեղ, այս էլ կտորներով է, այսեք ասենք ինչ սիրուն, փոքրիկ հենց գնես ու գինը, սրա գինը, օրինակ այս փոքրիկ տորթի գինը 7 եվրո 50 ցենտ է, այստեղ ասենք 4 հոգի կարա ուտի, նորմալ էլի, չնայած մարդկա կարա մենակ էլ ուտի։ Այստեղ մսամթերքն է, այսպես սիրուն, դասավորած։ Ամեն տեսակի, այսպես տոնական անկյունն է, երշիկեղենը, այստեղի չիպսերի տեսականին վերջն է, սպանում ուղղակի այնքան շատ է, որ Զոյկայի հետ այստեղից մանկապարտեզից գալուց մեկ-մեկ մտնում ենք, ուղղակի գժվում ես, չգիտի որ ընտրի, ասում եմ Զոյ մի բան ընտրի, էսի չէ մամա այս մեկը, լավ հիմա այս մեկը, էս իրանից չենք փորձի, այս մեկը, այդպես արդեն վերջում մի քանի հատ ստիպված։ Հիմա ես էլ եմ ուզում եմ մի հատ գնեմ, բայց չեմ կողմնորոշվում որը, ես էլ որ չիպսի սիրահար չեմ, դրա համար չգիտեմ էլ որն է համեղ, հեսա ընտրենք, ահա ես 2 հատ ընտրեցի, մի հատ սրանից, մի հատ էլ, ուրա, այդ մի հատն էր ուրեմն որ ես վերցրեցի ես բաներով, որովհետև ակցիա է, ինքը 2 եվրո է, բայց մի հատ առնես, մի հատը բան ոնց որ անվճար էլի, այս կողմում է մի հատ այն կողմ այսպես ծերից ծեր լրիվ չիպսերի տեսականի է։ Խմիչքներ, այստեղ ավելի թանկարժեք խմիչքներն արդեն փակի տակ։ Ահա տեսեք, ես եմ բաժինն է, որ ասում եմ, նայեք, գրեչկան, այս են ամենա էժանանոցն է, այստեղ 4 եվրո է մի բաժկան, որ ռուսականներում 2.50 է։ Այսպես որ այստեղ ասացրած կաթի տեսակներն են։ Կողմն ենք գնում է, այսի տարբեր ազգերի բաներն է, էլի։ Մի հատ վերցնեմ, այսօրվա համար միջև կգնանք ռուսական խանութից կգնենք։ Ահա, այստեղ էլ եկանք արդեն ալյուրների մոտ։ Այս հենց բազմազան ալյուրներ։ Լիքը ալյուրներ։ Ես հիմնականում միշտ ընտրում եմ տատիկի գլաթը, այս մանեջնա խոշորը և ունիվերսալը, ունիվերսալ ունեմ տանը, իմը մի հատ այստեղ, իմ կարծիքով ամենալավ, ամեն ինչի է լավ արդյունք ստանալու գրավականը լավ ալյուրն է, որակյալ ալյուրը, այսպես լավ մոտենամ կասային, գնամարակ պատրաստեմ, ավելի լավ է, հետո երեխեքի հետ այսօր կամ վաղը դուրս կգանք արդեն կտեսնենք ինչ ենք գնում։ Ես դուրս եկա խանութից, տեսեք հենց այստեղ այսպես դրված է ու բնական եղևնիներ են ծախում։ Գնում ես ինպես սիրուն բանով, իրանք արդեն սարքում տալիս են։ Մենք շատ ենք սիրուն, բայց ինչի չենք գնում, հիմա կասեմ։ Հա, ինչ է ասում, եղևնիների համար շատ ենք սիրում բնականը, բայց ինչի չենք գնում, նախ առաջինը, որ մեր այն տեղը, որը հարմար է տոնածառ դնելու համար, ինքը հենց բանի մոտ է, ջեռուցման այդ համակարգի մոտ է, ունդեղ շատ շոք է ու շոքից իրանց բաները թափվում է։
տեսքը կորցնում է, պետք է ինքը հով տեղ լինի, զալը որտեղ դրվում է այն վայրը, պետք է հով լինի ու այդ ջեռուցման համակարգի այդ բաներին մոտ չլինի։ Մենք ուրիշ հնարավորություն, ուրիշ տեղ չունենք, երկու պատուհանների տակ էլ կա այդ համակարգը, տան կենտրոնում էլ չենք կարող դնել։ Կարող ենք փոքրիկը գնել ու դնել ուրիշ տեղ, բայց դե ամուսինս էլ սիրում է մեծ տոնածառ, ավելի փոքրիկը ոնց որ չի բանանում, այդ ու հետո մենք սիրում ենք, որ մի փոքր երկար մնա, այսինքն շուտ դնենք, տեսակ արդեն, իսկ դրա հետ կապված ինքը կորցնում է իր տեսքը եւ ամենագլխավոր պատճառն էլ այն է, որ այդ հոտից, իր այդ բնական եղևնու հոտից ամուսինս ահա որ գլխացավեր ունի, գլխացավ առաջացնում իր մոտ։ Այդ էլ ամենագլխավոր պատճառը, ինչի մենք չենք գնում եւ չենք դնում բնական եղևնի, բայց միշտ այնպես եմ անում, որ ինչ որ մի ճյուղ ունենանք, բնական եղևնու ճյուղ, խնդրել եմ ամուսնուս, ասացի իրանց ասա, տալիս են իրանք այն ճյուղերը, որոնք կտրում են, հեռացնում են, իրենց պետք չի, մեծ սիրով նվիրում են, իսկ եթե չէ, ասենք այդ սիրուն ճյուղերից մի քանիսը կարելի է ուղղակի գնել, կգնենք ու սիրուն են հեռուստացույցի ներքևում, որ կա այն դատարկաբանի մոտ, այն կամինի մոտ, այդտեղ կձևավորեմ, որ թարմ ճյուղ լինի տանը, այդ թարմությունը եղևնու լինի տանը, իհարկե, բայց դե Եթե ունենանք մեծ տուն, ասենք մեծ հյուրասենյակ, որտեղ որ դրվի տաք չլինի ու այդ տաքությունից ինքը հոտը ավելի սրվում է ու ամուսնուս գլխացավերն էլ դրա հետ մեկտեղ է սրվում, երևի մի տարի կգնենք, կդնենք։ Եվ որովհետև շատ եմ սիրում, երեխեքն էլ են ասում, ինչ չենք գնում, պատճառները այդքաններ, մի հատ չի էլի, ահագին շատ է պատճառները։ Անգել, գիտես քեզ ղեն կանչի առավոտ ստեղ։ Ձմեր պապիկը քո նվերը բերել է արդեն, մի հատ նվերը։ Ստոպրակի մեջ է։ Քանի որ հասկացել եք արդեն, որ Անգելինան պիժամաների մեծ սիրահար է, ու եթե ինքը դպրոց չգնա, ասենք այդ օրը ինքը ամբողջ օրը պիժամայով անցկացնելու, դրա համար ձմեր պապան իրան մի հատ էլ է պիժամա պատվիրել, այս անգամ ինքը էս ձմեր պապիկը։ Հա, ձմեր պապիկը, սխալ ասեցի, ասի ձմեր պապա, հա կներես։ Այս արդեն ինքը գիտենք, որ հենց այս սրանից է ուզում, այս լայն ոտերով։ Всё, Անգել ջան, վաղն էլ ամբողջ օրը սրանով կմնաս, չէ։ Այսօր, վերևա մասն էլ տեսնենք։ Դե գնա հակյարի նայենք լավ։ Շնորհավոր։ Ահա, հակավ եկավ աղջիկս, հələ պտտվի տեսնենք։ Շնորհավոր։ Լավ է քո ուզածն է։ Դե բարով մաշես։ Ուրեմն ահա այստեղ մի հատը բացեցի, արագ, այս իմ սարքած սոուսն է, արդեն գիտեք, մարինարա սոուսը, եգիպտացորեն պանիրը, այստեղ ունեմ թունաձուկը ձեթի մեջ և իր սեփական, իր սոուսի մեջ, ես ձեթովն եմ ընտրելու, ձեթովն եմ անելու, ինքը ավելի լավ է լինում պիցայի համար, էլ բան չեմ անի, հիմա այս մեկը սարքեմ դնեմ, հա ու սոխ, մոռացա սոխը, այս մեկը սարքեմ դնեմ ու հետո արդեն կպատրաստեմ նաև սալամիովը, այսօր շաբաթ է, մեր տանը բոլորը տանն են ու դրա համար այսպես հաճելի աղմուկ է, կներեք դրա համար, ես մոռացել էի կոլա առնել, իսկ Անգելը ասում այ պիցան առանց կոլայի պեպսի ոնց կարան ուտել, մամ, գնաց Անգելինան գնաց Գնում ես? Անգելինան գնում է կոլա առնի, ես կշարունակեմ։ Ես էլ եմ ուզում։ Սպասի, ես այդ թևերը տալինելու, սպասի, դու քոնն ես անելու։ Սպասի իմ արև, սպասի բանանեմ, սոխը մաքրեմ։ Ասում է, ես եմ ուզում ձուկը լցնեմ, բացեցի հոտ քաշեց, ասում է, յախ, չեմ ուզում։ Չէ, սիրում է ձուկը։ Տեսեք, այսպես է, եսա սիրում եք էլ շատ։ Ես պիցային եմ անա։ Այն որ պապան պատվիրել էր, այն պիցայի մեջ է կար դրանից։ Դրա համար էր սաղ մաքրել։ Այն որ տոտան բերել է։ Տոտա էր բերողը։ Այն օրը, որ մենք գնացել էինք շոփինգ ցենտրում, շոփինգ սիթի, իրանց պատվիրել էինք պիցան տուն առաքեն, որ իրանք խոհանոցում պլիտային բանին ձեռք չտային։ Ամուսինը սխարն էր պատվիրել, գիտի ամենքը ինչ Անգելինան է մեր տան տուն, Անգելինան ու Էլենը, թուննա ձկողուտողը։ Էտա հիշելը։ Ինչի մեջ, մի արա, լավ, արագ անենք, Անգելը, դու ստեղ ես։
գնացել։ Ինչի ես սպասում։ Սենց անում։ Պիտի փող տամ, որ գնա խանութ։ Ստաչիով։ Զդաչիով, ուրեմն Անգելը շատ է սիրում խանութ գնալ, բայց այն դեպքում, երբ որ գումարը մեծ է, ու ինքը պետք է օգուտ ունենա դրանից։ Հիմա մի հատ կոլա է առնելու, նայեք, €1.50 ցենտ ասենք, թե ինքը ուզում է 5 եվրո։ Տեսեք ինչքան գումար է աշխատում։ Ձուկը հեսա կտանեմ։ Ահա այսպես արդեն պատրաստ է։ Այս մեկը գնում է ջեռոց, որ հաջորդը պատրաստենք, որը ալեն։ Միսը, սալամիովը։ Ուրեմն թունաձկովը մեջն է արդեն, հեսա կպատրաստվի, այստեղ արդեն պատրաստեցի սալամին, այս սալամին, այս վինը վուստա, մի քիչ էլ էդի բան կանենք, առար սոկոբալ ես հա, այս, մի խոսքով, այս էլ սալամիովի համար։ Ահագից դա չի է մնացել, հա, այսինքն։ Դե գնացեք սեղանը պատրաստ։ Ահա այսպես, մեր թունաձկով պիցան պատրաստ է, տեսեք ինչ ախորժելի է, սիրուն, կարմրած, շատ համեղ, այս կտրատեմ տանեմ, մինչև հեսա շատ արագ արդեն ստացվում են, մյուսն էլ պատրաստ կլինի։ Այս կողմում ամենահամեղ պիցան է հիմա պատրաստվում սպիտակ սոուսով, այս կողքերը չեմ քսել, որովհետև այս կողքերը պետք է լցնենք պանիր, լավ, ավելի լավը վերևում տեղադրեմ, պատրաստեմ, տեսնենք, միասին պատրաստ։ Այսպես, տեսեք, այս կողքերում լցնում ենք սենց պանիրը, այսպես, ու հետո պետք է կողքերը ծալենք, վրա բերենք կողքերը, այս սենց կողքերը վրա ենք բերում, կարող եք առաջինը այս գործողությունը անել, նոժը սպիտակ սոուսը քսել, որ ավելի լավ կպնի, ես ուղղակի շտապեցի, բայց այդ կարևոր չի, ցանկության դեպքում այսպես էլ կստացվի, ահա, հեսա մի հատ արագ փակեմ, ահա այսպես փակեցի, հիմա այստեղ լցնում ենք հավի միսը, կարող է լինել հավի վիչինա, այստեղ ինձ մոտ ծխեցված հավի կտորներ են, դրա համար էլ վիչինա ոչ մի բան չեմ լցնում ու հենց այս ծխեցված, ասեք մաշկը, այստեղ մի փոքր մաշկա մնաց է հեռացնեմ, ծխեցված հենց հավն եմ լցնում, ահա այսպես, այստեղ սենց սիրուն, ինքը պետք է շատ պանդրային լինի, այստեղ արդեն էլ սոխ չեմ դնի, արդեն սոխով ունենք, ահա այսպես, ինքը սպիտակ է, հենց պետք է սպիտակ լինի ամեն բան, չենք ափսոսում, ինչքան շատ մացառելան հալվող այնքան ավելի լավ, ու հետո նորից այս մյուս պանիրը, չնայած որ սպիտակ սոուսի մեջ կար արդեն աղ և սև պղպեղ, ամեն դեպքում այստեղ էլ կանենք սև պղպեղը, աղը և գույնի համար իհարկե եգիպտացորեն էլ կանենք, որպեսզի ավելի սիրուն ստացվի ու այսպես շատ սառած սպիտակ ջերմակ չլինի։ Ասեք, որ սիրուն է, արդեն սիրուն է։ Մի խոսքով, այս մեկն էլ գնաց, ջեռոց արդեն։ Չգիտեմ էլ ոնց սկսեմ։ Ես տեսակ, որ իմ համար խելոք, գլուխս կապ, պիցա եմ սարքում պահանոցում ու ամուսինս տանը չեր, ասես դուրս եմ գալի շուտ հետ գամ։ Իմ մտքի այսպես ծայրով էլ չեր անցնի, որ նախ ինքը հասցրել է այս կարճ ժամանակում, ընդամենը 3 ժամա, որ վիդեոն տեղադրել եմ, որ ինքը հասցրել է վիդեոն նայի, այդքան մանրամասն նայի, ու տեսնի, որ ես պայուսակի թեմա եմ սենց բանանում, ես չեմ էլ բացել դեռ, ուղղակի որ տեսա հումանիկ արդեն հասկացա, որ ինքը վիդեոն նայել է, որովհետև առավոտյանից հերել է առավոտվա ոչ վիդեոից է հարցեր տալիս, ոչ մի բան, ու արդեն հասկացա, որ վերջ։ Հիմա բացենք իրար հետ, տեսնենք, այսպես թեքեմ, տեսեք, հենց սենց բերը դրելա տոնածառի տակ ու ասում արի նվեր ունես։ Այս, հա, բանն է, տվել եմ, որ ինքը փաթեթավորի նոր բերի, հա, բայց թե ինքը տես թիթիզ բան շատ ռոմանտիկ է, ասեմ, էլի, բայց տենց շատ թիթիզ բան էլ, եթե տալու է, հենց տենց տալիս է, այս նվեր են տվել, այս նվեր են տվել Սուրբ Ծնունդին, հենց հումանիկն է ամեն ինչը բան արել, այս կտրոնն է, այս նվերը, հիմա գլխավորը,
Էս պայուսակը, էս բանն է, որ դնենք մեջը։ Էս էլ պայուսակը, ճիշտ որ ասեմ, հենց այդ պահին, որ տեսա, հուզմունքս արդեն անցել է, բայց ոգևորվածությունը, չգիտեմ, իմ ասես նստած բոլորը ինձ են նայում ու չեմ կարողանում ցույց տալ են էմոցիաները, այն զգացողությունը, որը որ իրոք ունեմ։ Այսպես ես խանութում նույնիսկ այսքան մանրամասն չէի էլ նայել, այսպես բանն է իրա բռնելու, այս էլ արդեն գցելունը, այսպես, անկը մեր պոցապուկներս կբերես սենյակից, շատ սիրուն է, ասեմ մեջը աղագին տարողությամբ, գրպաններով, այստեղ ունի սենց փոքրիկ գրպանը, այստեղ մեջը, ես էլ պայուսակը, այստեղ նույն գույնի, նույն կտորից, նույն կաշին, ամեն ինչ նույնն է, այս էլ այսպես, չգիտեմ, դե ես իմ շնորհակալությունը իհարկե չհասցրեցի հայտնել, ասեցի միանգամից նկարեմ, քանի այս ոգևորվածությունից չի անցել, որովհետև էլի եմ ասում, վիդեոյի տեղադրելուց անցել է ընդամենը 3 ժամ, ու այս ամեն ինչը արդեն իմ մոտ է, իսկապես անչափ շնորհակալ եմ, անչափ ուրախ եմ, լավ, որպեսզի շատ ավելորդ բաներ չասեմ, այս էլ սենց հավատացեք, հույս ունեցեք, հույսով սպասեք հոգու խորքում, հավատացեք ամանորյա հեքիաթին, ամանորյա հրաշքին ու վստահ եղեք, որ անպայման հրաշքները կատարվում են։ Մի խոսքով, հիմա ինչ անեմ, չգիտեմ, դե հիմա չեմ օգտագործելու լավ, ավելի լավ է կդնեմ սիրուն, կդնենք տնածառի տակ նվերները, կհավաքենք, սենց իսկապես շատ ուրախ եմ, անչափ շնորհակալ եմ։ Շպիտը դեմքին նայում է ինձ, իհարկե, ինքն էլ է ուրախ, որ ես ուրախ եմ, նայում է իմ ուրախությանը, ամեն դեպքում մեկ անգամ ևս։ Խոսում ես շնորհավոր, սիրուն արևս։ Օ, պրետ։ Մի խոսքով ես քանը։ Ահա, այս էլ մյուս պիցցան, քանի որ այդ արտակարգ իրավիճակը ստեղծվեց մեր տանը, ես հուզմունքից մոռացել էի պիցցայիս մասին, լավ անջատել էին ու մի փոքր շատ կարմրեց, բայց դե ինքը շատ լավ է հեսա։ Հավեսա։ Գնացինք ուտելու լավ։ Չնայած ուրախությունից ախորժակս փակվել է արդեն, ամեն դեպքում։ Ուրեմն սիրելիներս, այս եմ պահնա, որ ասում եմ բազմաթիվ հեռուստադիտողների խնդրանքով, հիմա համոզեցին, որ հագնեմ այսպես, մի հատ ընդհանուր, տեսքը, սապոգները, վերարկուն, շարֆը ու պայուսակը, մի խոսքով ես պատրաստ եմ, մնում է հրավեր կստանամ ուրեմ գնալու, կգրեք, տեսնենք սիրունա թե չէ, դե վերարկուն մի երկու ամիս առաջ էի արել, բայց չէի հագել, այսպես գրպաններով, սիրուն, այսպես, դե սապոգները, տեսել ենք երեկվա վիդեոյում, այսօրվա վիդեոյում են պայուսակը և այսպես ընդհանուր ամեն ինչը, հա, շալը վերարկուի հետ էինք արել։ Հուսով եմ կհավանեք, հուսով եմ դուր կգա, կգրեք անպայման, սազում աչի սազում։ Էլի մի հատ ստեղ նայեք, էլի մեկը սապոգները սա իրանով արե, մեկը սուկես սա իրանով արե։ Եկան ասում է սիրուն է, իմն է։ Մի արակը չէի, վեսի Անգելինան ասում է սենց հարմար է Անգել։ Ես էլի միացա, ժամը 5-ն է մեր մոտ, ինչով եմ եկել, սուրճով, առաջարկում եմ դուք էլ սուրճ դնեք։ Նստենք իրար հետ մի բաժակ սուրճ խմենք, այսօր բարձր տրամադրություն ունեմ, չգիտեմ, ոչ թե այսօր, ինչպես միշտ, լավ, հիմա կասեք ինչպես միշտ, շատ բարձր տրամադրություն ունեմ, սուրճս ինչով եմ խմում, սուջուխն է, այն օրվա պատրաստած, 3 չէ, առաջ օրվա, 2 օրվա, տեսեք արդեն չորացել է ինքը, սիրում եմ սենց ձեռքով կտրել, այս բարակոտ էր ես մեկը մի փոքր արդեն չորացել է, լավն է, ես սենց եմ սիրում, շատ են շատ չորը չեմ սիրում, մի փոքր ասեցի համ փորձեմ, համ էլ սուրճս խմեմ, ուրեմն
զրուցեմ ինչի մասին, մեն այնքան հետաքրքիր է այս ամիսը, շատ եք գրում, որ ինչ սկսվել է դեկտեմբերը, ձեր համար տոն է, ու իսկապես երեխեքի համար էլ այդ ամեն այն որ ասում են երեխեքի մանկությունից շատ բան է կախված։ Մանկությունը մեծ հիմք է դնում հետագա կյանքի վրա, մարդու կայացման վրա։ Դրա համար պետք է երեխեքին ճիշտ դաստիարակելը, գիտեք որն է, դաստիարակել միշտ է պետք, բայց ոչ ջղայնանալով, գոռալով, ծեծելով, կամ այն որ ինձ շատ գրում եք քո համբերության կեսը մենք ունենային կամ բան, ասենք երեխա են, ինչի համար ջղայնանաս, ինչի համար ահա հիմա տեսեք, ես խոսում եմ, Ալենը խաղ է խաղում ու բարձր կրակում է։ Տղես, մի փոքր կկամացացնես արևս, ապրես տղես, կամացացրեց։ Ոչ թե գոռաս բանանես, հիմա երեխայա տարվածա չի նկատում։ Ամեն դեպքում, հա, ես համբերատար եմ։ Այդ համբերատարությունը հենց մանկությունից է եկել, երևի որ իմ հանդեպ են համբերատար եղել, իմ ծնողներն էլ են այդպիսին եղել, ու դաստիարակել հա միշտ պետք է, բայց ոչ, պետք է ընտրենք սենց այն ձևը, այն մեթոդը, որով որ երեխան համ կդաստիարակվի, համ չենք կպնի երեխու եսին, կթողենք որ երեխու եսն էլ իր մեզ ձևավորվի, ու համ էլ որ մենք էլ մեր եսը չկորցնենք երեխու մոտ։ Կարծում եմ հասկանում եք ինչի նկատի ունեմ։ Ու ուրեմն ինչ եմ ասում, մանկությունը շատ մեծ ազդեցություն ունի հետագա կյանքի համար, ուրեմն մենք անձամբ ես շատ լավ մանկություն եմ ունեցել, ովքեր ճանաչում են մեզ ու գիտեմ, որ շատ շատերն են հետևում, թե իմ գյուղից, թե բարեկամներից, եթե դժվար չի, կարող եք փաստել մեկնաբանությունների բաժնում, մենք 5 երեխա ենք, ու մենք շատ երջանիկ մանկություն ենք ունեցել, այն որ այսպես ասած ոչ մի բանի կարիք չենք ունեցել, չնայած այդ ժամանակ չենք հասկացել շատ բան, չենք գիտակցել, թե ինչի գնով է, ասենք մեր ծնողը կամ մեր ծնողները ինչի գնով են մեզ տալիս այդ ամեն ինչը, լացկանայց ակսկսի, ամեն դեպքում հիմա գնահատում եմ արդեն, հիմա այն վաղտ եմ գնահատել, միշտ էլ գնահատել եմ, բայց հիմա հասկանում ես, որ ինչքան զրկանքների միջով են անցնում ծնողները, ինչքան բաներ են իրենց զրկել մեր ծնողները, որ մեզ կոնկրետ տան այդ մանկությունը, որ մենք ոչ մի բանի կարիք չունենանք, երբեք չնայենք, որ այս մեկը այս ինչ ունի, մենք չունենք, այն որ առաջին խաղալիքը դուրս էր գալի, պապան մեզ առնում էր, առաջին են ամեն ինչի նորը, ամեն ինչի լավը, միշտ որ ունենանք ու ոչ միայն նյութապես, միշտ այդ երջանիկ պահերը, այն որ հիմա ասենք պարում են ամբողջ օրը երեխեքը, ես հիշում եմ, որ պապաս ներս էր մտնում, մեկ էլ իշքան ուզում է հոգնած լիներ, այն սենց որ նայում ես վրեն անքուն, սենց բան, արդեն պարելով գալիս էր, հիմա որ հենց զանգում ենք Զոյկային, սկսում է նվագել, Զոյկան ստեղ պարում է, ես լրիվ ընկնում եմ, այն բան որ ներս էր մտնում պապան, երաժշտությունը պիտի միացներ, պիտի մի հատ բոլորով պարեինք, սենց կապ չունի, տխուր է, հոգնած է, գործը ստացվել է, չի ստացվել, ու դրանից միանգամից փոխվում էր մեր տան մթնոլորտը արդեն, այն որ գյուղում ասում են քեֆ չի հասանների, քեֆ անողի քեֆը չի պակասես, մեր ձեր տնից միշտ գալիս է այդ երգերաշտության ձայնը ու տենց եղել է պապայիս տանը, պապիկս, որ պատմում ասում է, պապիկը նվագում էր, դե 3 հոր եղբայր ունեմ, ամենքս մի գործիկ նվագում էինք, հորքուրս երգում էր, հետո արդեն հարսներով, որ եկել են ամեն մի հարսը, թորները, սենց միշտ այդ սենց եկել է, սենց ժառանգաբար, ու նույնը շարունակվում է, ու ես այնքան շատ է իմ մեջ այդ հիշողությունները, այնքան շատ է իմ մեջ այդ իսենց մտած, այն որ կաթի հետ մտել է, էդի հոգուս հետ է դուրս գալու, այն ինչ որ կաթի հետ է մտնում մարդու մեջ, հոգու հետ է դուրս գալի մենակ, հնարավոր չի փոխվել, ու հիմա ես այդ ուզում եմ ու ստացվում է իմ ընտանիքում այդ ամեն ինչը անել, ու ասենք սենց շարունակվում է այդ ամեն ինչ, ու ես համոզված եմ, որ նույնը իմ երեխեքն են անելու, որովհետև զգում ես դրանից ինչքան այդ մթնոլորտը, երբ որ դու ցույց չես տալի տանը, որ դու հոգնած ես, որ դու տրամադրություն չունես, այ որ դու ոչ թե ասենք հիմա երեխուն ինչ որ մի բան ես առնում բերում, Պոկեմոն քարտ առնել ինքը, այ դու գիտես, ես սրա համար ինչքան ես յենի, պետքա թույլ տանք, պետքա անենք ու թույլ տանք, որ երեխան ինքը հասկանա, ինքը գնահատի այդ ամեն ինչը։ Չգիտեմ,
Ինչ հա ասածես, որ այս նոր տարվա պահով հա ու մեր տանն էլ, որ ես հիշում եմ ամբողջ տարին մենք միշտ ուրախ զվարթ ունեցել ենք ամեն ինչ, այդ մանկություն, այդ լիարժեք հանգիստը, այդ ծնողական ջերմությունը մենք ոչ մի բանի պակաս իրոք չենք ունեցել, թե հոգեպես, թե ֆիզիկապես, թե նյութապես, իրանք միշտ sense մեր կողքին են եղել մեր ծնողները, իմ ծնողները էլի, իհարկե ի նկատի ունեմ։ Ու հիմա ես այն կաշվիցս դուրս գալով էլնի այդ ամեն ինչը անում եմ ու փառք ասում, այնքան շնորհակալ եմ իմ Աստծուն, որ Վիտոն էլ է տենց, ինքն էլ է ամեն ինչ, ինքն էլ է սիրում, ինքն էլ ասում է, թե հիմա ինչ որ ես ունեցել եմ, պետք է իմ երեխեն էլ ավելի լավ ունենա, ինչ որ ուզերեմն ինձ զանգեցին, անջատվեց, կներեք, բայց դե չեմ մոռացել որտեղ եմ կանգ առել, հա, ու ասում եմ Համուսինս ասում է, իսկ ինչը որ մենք չենք ունեցել, այսինքն որ չի եղել մեր ժամանակ, կամ ինչ պատճառներով, ասում պետք է իմ երեխեն ունենա։ Ինչքան կարողանամ, պետք է իմ երեխեն ամեն բան ունենա, իմ ուժերից վերել լինի, բայց ամենակարևորը չպետք է երբեք մոռանաք ձեր անձնական կյանքի մասին։ Ձեր սեփական կյանքի, ձեր սեփական եսը չէ, որ մենք էլ հիմա չմտածենք, որ վայ անցել է, տես օրինակ այսօր պայուսագից ինչի՞ց է թեման բացվել, հիմա խոսքի կարողա շատերը, ես այնքան համ շատ ուրախանում եմ, որ ձեր հետ կիսվում եմ, կներեք իհարկե այսքան անկեղծ եմ, բայց դե համ շատ ուրախանում եմ, որ ձեր հետ կիսվում եմ այս ամեն ինչով, համ էլ մտածում եմ ինքս իմ մեջ, ասում եմ Տեր Աստված, միթե ճիշտ եմ անում, չէ որ ճիշտ է ոչ այն որ ասում են այն կոպիտ ասած մեր քրտինքով է իր այսինքն ինքնաշխատող իր քրտինքով անում ամեն ինչը մենք ոչ մի կողմնակի եկամուտներ չունենք ոչ մի կողքից օգնող չունենք ոչ մի բարերար չունենք ոչ մեկ ինչ կա մենք ենք մեր այս ընտանիքը ու ասենք ոչ մեկի առաջ պատասխանատու չենք ամեն դեպքում մտածում եմ Տեր Աստված հիմա ինչքան կանայք կան որ խոսքի Այս պահին ես իրանց հիասթափացնում եմ իրանց կյանքից, որ իրանք կուզենային, ասենք, իրանք էլ կուզենային այդ, բայց հնարավորություն չունեն, կամ ասենք, չգիտեմ, հետո մտածում եմ, չէ, իսկ միգուցե շատերին օգնում եմ դրանով, որ խոսքի ավելի թեթև ու որ գրում եք դուք, որ ես օգնում եմ, որ դուք ավելի թեթև եք ապրում, ավելի թեթև եք նայում կյանքին, իմ մեջ sense միշտ այդ երկուսը կռիվ է տալիս։ Բայց հետո գալիս եմ այն եզրահանգման, որ ախր ես ոչ մի վատ բան չեմ անում։ Ես էլ ասենք սովորական ապրող եմ, այնպես չի որ պալատներում եմ ապրում։ Ճիշտ է, տունը իմը չի, պատերը մենակ, ներսում ինչ կա մերն է, վարձով եմ ապրում, ասենք, այնպես չի որ դղյակներ ունեմ, բիզնեսներ ունեմ, սովորական մարդ եմ որը տանից տեղից հարազատից ազգությունից կտրված արդեն 15 տարի կլինի ապրում է դրսում ամուսնու հետ ընտանիքով կարևորը չգիտեմ այն ինչը որ մենք ունենք մենք ենք ստեղծել այդ է ասածս ոչ մեկ մեզ ոչնչով ասենց չի բան արել ամեն ինչ չգիտեմ հեշտ չի տրվել ոչ մի բանը ու եթե ես կյանքի հանդեպ չեմ չարացել հավատացեք Եվրոպայում ապրող յուրաքանչյուր մարդ կփաստի որ շատ դժվար ճանապարհ է անցել, շատ դժվարությամբ ես հասնում, ինչի հասնում ես։ Ու այդ դժվարությամբ հասածնել կարողանում ես գնահատել։ Ու ասենք, եթե ես այդքան ընկճումներ, ասենք վերելքներ ու վայրեջքներ ենք ունեցել, ու եթե մենք չենք չարացել կյանքի հանդեպ, ու այդ կյանքը մեզ ավելի է բարիացրել, հիմա էլ ոչ մի բան ինձ պետք չի։ Եթե ես ուզենամ ավելին ունենամ, կկարողանամ ունենալ։ Եթե ես գամ, որ ինձ պետք է, որ ես գնամ առավոտվա, ասենք 6-ից մինչև երեկվա 8 աշխատեմ, որ ես ավելին ունենամ, ես կկարողանամ այդ անել, բայց ես հիմա կարողանում եմ տարբերել, այսպես ասած, ծանդղակի բերել, կարևորն անկարևորից առանձնացնել։ Ես հիմա զգում եմ, որ ինձ ավելի կարևոր է իմ երեխեքին, որ ես հիմա իրանց հետ ավելի շատ ժամանակ անցկացնեմ, ավելի շատ իրանց սեր տամ, ջերմություն տամ։ Տեսեք, օրինակ, այսօր արթնացել ենք, առավոտվանից իրանք եկե ինձ արթնացրել են, փանքեյք են ուզում, փանքեյք են պատրաստել, կերել են, հետո պիցա, հետո էս խաղացել ենք, էս են կարել են, ուրախ այդ ժամանակը, որ այդ փայլը աչքերի, որ ես տեսնում եմ իրանց, որ իրանք անդադ ասում եմ, ինչ լավ է, որ դու տանն ես, ինչ լավ է, որ դու մեր համար ամեն ինչ անում ես։ Հավատացեք, մի քանի տարի հետո այդ ամեն ինչ էլ չենք կարալու անենք։ Ես էլի կարող եմ աշխատել մի 2-3 տարի հետո, էլի ստեղծել ամուսնուս օգնել, ասենք տուն գնել կամ ինչ-որ մի բան անել, բայց այս տարիները, որ անցնում է, այս տարիները, որ կորցնեմ, էլ հետո չեմ կարալու հետ բերեմ։ Այդ է պետք կարևորն անկարևորից առանձնացնել։
Հա, փողը լավ բան է, իհարկե, ես կուզենայի հիմա այնքան ունենայի, որ սենց բոլորին օգնեի, բոլորին անեի կամ ավելի ճոխ տան մեջ ապրեի, ավելի ճոխ ապրումներ էի, մեքենաներ ունենայի, բան, բայց եթե ես այդ ամեն ինչը պետք է անեմ իմ երեխեքի ժամանակի հաշվին, այն ժամանակը, որ ես կարամ իմ երեխեքին տրամադրեմ, իմ երեխեքի հետ անցկացնեմ, ես չեմ անի այդ, որովհետև էլի եմ ասում, մի քանի տարի, էսա անցնելու է հետո, որ ես հիշում եմ հիմա ոնց որ 3 լիներ, որ մենք ընտանիքով sense մի մեծ ընտանիք ենք, 5 երեխա, մամա, պապա, տատիկս, պապիկս, մի հատ էլ պապայիս տատիկը, մենք մեծ գերդաստան ենք մի տան մեջ, որ նստում ենք սեղանը ծերից ծեր բացվում էր, բայց հիմա ուր են, ոչ մեկ։ Ու ես հիմա ինչ ունեմ, այն ամենալավ, ամենաջերմ հուշերն ունեմ, որ միշտ իմ ծնողի իմ կողքին ա եղել, ֆիզիկապես միշտ ներկա ա եղել։ Միշտ ես զգացել եմ իր ներկայությունը իմ կողքին, բայց այնքան ծնողներ կան, որ ընկնում են գումարի հետևից ու ասենք երեխեքը անտեսված, երեխեքը, չգիտեմ, անցնում է այդ ժամանակը, հա, էլի անում են երեխեքի համար, էլի գովելի է, երեխեքի ապագան են ուզում ավելի լավացնել, բայց կան բաներ, որոնք ավելի կարևոր են։ Ու այդ է միգուցե պատճառը, որ գրում եք երեխեքը թխեն, այդքան երեխեքը լավն են, այդքան գնահատող են, սիրով են իրար հետ, ջերմությունը, չգիտեմ, շատ խոսեցի, չգիտեմ հասկացաք իմաստը ինչ եմ ուզում ասեմ, բայց այդ է, որ միգուցե ամբողջ տարին մենք սենց հավաքենք, սենց խնայենք, որ գոնե այս մի ամիս այս ամանորյա հեքիաթը, որ իրական լինի, իսկապես, որ ես էլ եմ հավատում, իմ մանկությունն էլ ա տենց եղել, իմ պապան էլ ա մեր համար միշտ արել, իրանք մեր ծնողները միշտ մենք այս դեկտեմբեր ամիսը մեր համար հեքիաթի ամիս ա եղել, միշտ մենք օրը մի բան, ամեն օր աշխատանքից գալուց պապանցս լիքը տոպրակներով այդ նվերները, մի օր տոնածառի բանը, բնական եղևնին, որ այսօր նկարում էի, մենք միշտ բնական եղևնի ենք ունեցել, որ սենց պապան ավտոյի վրա դրած ու ամենամեծը, դել ասեմ, ամենամեծ եղևնին, որ սենց մեքենայի վրա դրած Երևանից գալիս էր գյուղ, սենց սաղ բան ենք անում, հետո հանում էինք մի հատ էլ հիշում եմ, միջև գարուն հայաթում էինք դնում շատ սիրուն, երգում էինք կողքերը Ես տեսել եմ այդ ամեն ինչը ու այդ ինձ իրոք շատ է կերտել այսպես ու ինչի պիտի հիմա ես դա չանեմ իմ երեխու համար չգիտեմ ու ես էլի այդ ամեն ինչը պատմելով, այս ամեն ինչը ասելով ասածս ինչա, որ ինչքան կարաք սեր տվեք, ջերմություն տվեք երեխեքին, իրանց կողքին եղեք, թե ֆիզիկապես, թե հոգեպես, հասկացեք իրանց, փորձեք ամենասկզբում, նախքան գոռալը, նախքան բղավելը, նախքան էլ չեմ ասում հարվածելը, որը այդ ես չգիտեմ էլ ինչա, ոչ ինձ են արել կյանքում, ոչ էլ ես երեխեքիս, նախքան այդ մի հատ մտեք իրանց դրության մեջ, մի հատ ձեզ պատկերացրեք իրենց տարիքում, պետք է մտնենք ու փորձենք մենք իրանց հասկանալ, այն որ ասում են դու ինձ հասկանում ես, որ ես իրան ասեմ, ինքը ախր ոնց ինձ հասկանա, այդ ասենք 7 տարեկան երեխեն կամ 11 տարեկան երեխեն ոնց ինձ հասկանա, չէ որ ախր ինքը իմ տարիքում չի եղել հələ, ես եմ իր տարիքում եղել, ես եմ պարտավոր իրան հասկանալ, ես եմ պարտավոր իր դրության մեջ մտնել ու իրան բացատրել ճիշտը բացատրել, ճիշտը ցույց տալ, իմ վարքով, իմ արարքներով, իմ գործողություններով իրան բացատրել, ոչ թե գոռալով ու չգիտեմ ինչով։ Սուրճս էլ սառեց, չգիտեմ, ուզեցի այսպես անկեղծանամ, Զոյկան քնած է, երևի դրանից էր ուղղս հանգստացավ, ուզեցի անկեղծանամ, ես որոշել էի, որ վաղն էլ գնանք դուրս, այդ վլոգին կպցնեմ, բայց ոնց ֆոտոնում եմ շատ երկար է ստացվելու, եկեք կլինի այսօր Այս գեղեցիկ նոտայով ավարտեմ, կպցնեմ, մոնտաժ եմ պատրաստեմ այս վիդեոն, որ շատ երկար չլինի, ձանձրալի չլինի, վաղվանն էլ ոչինչ կնկարեմ, հետո արդեն մյուս հաջորդում կլինի, ինչ եմ ուզում ասեմ, ասեցի արդեն, երևի թե այնքան ոգևորված եմ պայուսակի պահով, որ չգիտեմ ինչ եմ ասել, գիտեք հարցը որն է, հարցը պայուսակը չի կամ կոշիկը կամ նվերը, հարցը գնահատված լինելն է, հարցը այն է, որ դու զգում ես, որ իրոք ինչ որ արվում է, ինչ որ անում ես, անտեղի չի, որ քեզ սիրում են, որ քեզ գնահատում են, որ իրոք քո կողակիցը զգում է, որ քո նվիրվածությունը, այդ ամեն ինչը զգում է քո կողակիցը, որ դու ինչքան նվիրված ես իրան, մեր երեխեքին, մեր ընտանիքին, մեր ամեն ինչին ու որ միշտ ասել եմ, սիրուց ավելի կարևոր է
գնահատված լինելը, սիրելիներս, այդ հաստատ, ոնց տեսնում եք, մեզ անդադ խանգարում են, նույնիսկ չեն թողում խոսքս ավարտեմ, ինչևէ, ինչ էի ուզում ասեի, ավարտեմ խոսքս ու ասեմ, սիրեք իրար, իրոք սիրեք, հարգեք իրար, արեք բարություն, արեք լավը, ու հավատացեք, որ իրոք այդ ամեն ինչը հետ է գալու, բարությունը բումերանգի էֆեկտ ունի, իսկապես, որ անում ես, այդ ամեն ինչը ինչ-որ մի օր, ինչ-որ մի կերպ քեզ հետ է գալիս, անպայման հետ է գալիս, ու էլի եմ ասել, հավատացեք հրաշքին, հավատացեք թեկուզ հենց այս ամանորյա հրաշքին, որ իրոք կա այդ ամեն ինչը, ուղղակի պետք է հավատաս, ու ոչ թե ինչ-որ մի բան քո կյանքում լինում է, մտածես, որ դե այդ ինչ էր, որ հավատաց, որ իրոք միգուցե քո համար էդ էր այդ հրաշքը, խոսքի այն, որ քեզ սիրում են, քեզ հարգում են, քեզ գնահատում են, ու այդ կերպ է քեզ պատասխանը հետ գալիս, ուղղակի մեր մեջ բարությունը շատ պակասում է, նախանձը պետք է հանես, ու էլի եմ ասում, միշտ որ ասում եմ, ես հավատում եմ Աստծուն, բայց Աստված, ահա, մեկը կասի վերևում է, մեկը կասի ստեղ է, մեկը ընդեղ, ամեն մարդու Աստված ստեղ է, իր մեջ է, մեր Աստվածը մեր խիղճն է, կոնկրետ իմ Աստվածը իմ խիղճն է, ու ես համոզվել եմ, ես իմ փորձից եմ ասում, ինչքան իմ խիղճը մաքուր է, ինչքան ես անկեղծ եմ, ինչքան ես բարի եմ, ինչքան ես ներող ու նվիրված եմ, այդքան իմ Աստվածը իմ մեջ մեծանում է, ու ինչքան իմ Աստվածը իմ մեջ մեծանում է, այնքան ես ավելի սկսում եմ թեթև ապրել, ավելի հանգիստ, ավելի անհոգ, ու այն որ ասում են, այն գործերս իրոք ավելի լավ է գնում, իրոք ավելի, այն որ ասած չեղած տեղից ինչ-որ մի բան ստացվում է, մի խոսքով, բարի եղեք, ժողովուրդ ջան, սիրեք իրար, այս ամանորյա գոնե այս օրերին մոռացեք այն ամեն ինչի ինչ որ եղել է, այն ամեն մի վատը, չարը, չգիտեմ, նախանձը, չարությունը, ինչքան կարաք իրար օգնեք, ինչքան կարաք լավ բաներ արեք ու հավատացեք, որ անպայման այդ ինչ որ մի տեղից, ինչ որ մի կերպ, մեկի միջոցով ձեզ անպայման հետ է գալու։ Լավ մնացեք, սիրում եմ բոլորիդ, կհանդիպենք, առայժմ